Թուրքիան հայտարարել է Սիրիայում նոր ռազմական գործողություն սկսելու մասին։ Ռեջեպ Էրդողանի խոսքով այն կավարտվի, երբ Անկարան ազատվի իր սահմանների մոտ տեղակայված ահաբեկիչներից։ Ռազմական գործողությունը չի սպառնում Սիրիայի տարածքային ամբողջականությանը, նշել է Թուրքիայի նախագահը։ Ավելի վաղ նա հայտարարել էր, որ հանրապետության զինված ուժերը մտադիր է ահաբեկիչներից մաքրել Սիրիայի հյուսիսում գտնվող Մանբիջ և Թել Ռիֆատ շրջանները։ Էրդողանն անդրադարձել է նաև հյուսիսատլանտյան դաշինքին, Ֆինլանդիայի և Շվեդիայի անդամակցությանը, ընդգծել այդ երկրները դեռևս որևէ պատասխան չեն տվել Թուրքիայի մտահոգություններին։ Մենք բացահայտ ասել ենք, դեմ ենք Հելսինկիի և Ստոկհոլմի անդամակցությանը հյուսիսատլանտյան դաշինքին, քանի որ նրանք Գերմանիայի, Ֆրանսիայի և Նիդերլանդների հետ աջակցում են Քրդստանի աշխատավորական կուսակցությանը։ Մենք չենք կարող հավատալ փաստաթղթով չամրագրված խոսքերին, նշել է նախագահը։ Վաշինգտոնը դեմ է Սիրիայում Թուրքիայի ռազմական նոր գործողությանը, դա կխաթարի տարածաշրջանային կայունությունը, հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարը ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի հետ համատեղ մամուլի ասուլիսում։ Էնթոնի Բլինքենը տեղեկացրել է նաև, որ Վաշինգտոնը կհետևի Ուկրաինայում զարգացումներին և կշարունակի զենք մատակարարել երկրին։ Կիևը հավատացրել է Միացյալ Նահանգներին, որ ամերիկյան համազարգային կրակի ռեակտիվ համակարգերը չի օգտագործի Ռուսաստանի տարածքը թիրախավորելու համար, նշել է դիվանագետը։ Նրա խոսքով Ուկրաինական հակամարտությունը դեռ երկար կշարունակվի։ Բլինքենը նաև վստահություն է հայտնել, որ ՆԱՏՕ-ն կընդունի Ֆինլանդիային և Շվեդիային, չնայած Թուրքիայի առարկություններին։ Նրա խոսքով Վաշինգտոնը կուսումնասիրի Անկարային F-16 կործանիչներ տրամադրելու մասին երկրի խնդրագիրը։ Ստոլտենբերգն իր հերթին հայտարարել է Անկարայի Ստոկհոլմի և Հելսինկիի ներկայացուցիչների հետ հանդիպում անցկացնելու մտադրության մասին լուծելու ՆԱՏՕ-ին, Շվեդիայի և Ֆինլանդիայի անդամակցելու հարցը։ Մոսկվան չի հավատում Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու խոսքերին, թե Կիևը չի պատրաստվում հարձակվել Ռուսաստանի վրա և նրա դեմ օգտագործել ամերիկյան համազարգային կրակի ռեակտիվ համակարգերը, հայտարարել է Դմիտրի Պեսկովը։ Ռուսաստանի նախագահի խոսնակը նաև համոզմունք է հայտնել, որ Միացյալ Նահանգները Կիևին զենք տրամադրելով յուղ է լցնում կրակի վրա և բարդացնում Ուկրաինայի շուրջ իրավիճակը։ Նման մատակարարումները չեն նպաստում, որ Ուկրաինայի ղեկավարությունը ցանկանա խաղաղ բանակցությունները վերսկսել, կարծիք է հայտնել Պաշտոնյան։ Պեսկովի խոսքով Վլադիմիր Պուտինի և Վոլոդիմիր Զելենսկու հանդիպումը ոչ ոք չի բացառում, բայց նման բան կարող է լինել միայն խաղաղության հնարավոր համաձայնագրի առկայության դեպքում, որի շուրջ աշխատանքները նրա համոզմամբ վաղուց դադարեցվել են։ Պաշտոնյան անդրադարձել է նաև Սևծովյան նավահանգիստներից հացահատիկի արտահանման հնարավորությանը, նշել այդ հարցով պայմանավորվածություններ դեռևս ձեռք չեն բերվել։ Ռուսաստանը չի խոչընդոտում Ուկրաինայից հացահատիկի արտահանումը, վստահեցրել է խոսնակը։ Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավարը Անդրի Երմակը հայտարարել է, որ երկիրը շատ ծանր վիճակում է։ Նրա խոսքով ռազմական գործողությունների պատճառով Ուկրաինան կրել է ավելի քան 600 միլիարդ դոլարի վնաս։ Երկիրը լքել է 5 միլիոնից ավելի մարդ, կորցրել են ավելի քան 200 գործարան։ Արևելքում եւ հարավում կատաղի մարտեր են ընթանում, հավելել է Երմակը։ Ավելի վաղ Վոլոդիմիր Զելենսկին տեղեկացրել էր, որ Ուկրաինան մարտական գործողություններում օրական կորցնում է 60-ից 100 զինվորական, վիրավորների թիվը հասնում է 500-ի։ Եվրոպական ներդրումային բանկի ղեկավար Վերներ Գոերի գնահատմամբ Ուկրաինան վերականգնելու համար կպահանջվի 1 տրիլիոն եվրո։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությանը հայտնի է 30 ոչ էնդեմիկ երկրում կապկի ծաղկով վարակման ավելի քան 550 դեպքի մասին, հայտնել է կառույցի գլխավոր տնօրեն Թեդրոս Գեբրեյեսուսը, նշել հիվանդության բռնկման պատճառներն ուսումնասիրվում են։ Կառույցի տվյալով տարեսկզբից Աֆրիկայում կապկի ծաղկից մահացել է 70 մարդ։ Փորձագետների կարծիքով հիվանդությունը հանրային վտանգ չի ներկայացնում, զանգվածային պատվաստման կարիք դեռևս չկա։ Դիանա Գասպարյան, Լուրեր։